Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ճիշտ ասած, ես քննարկում եմ ինձ, չգիտես ինչի հիշացնում է, մենք ենք մեր Սարերը ֆիլմը, ոչխարներ, բնական քաշ, գցել, արտահանում, տեղափոխում, բայց ես մի քանի հարց ունեմ, էլի։ Միշտ օրգագրի մեջ նշված որևիցե փաստի հետ դուք համաձայն եք թե ոչ, մեկ, երկրորդ, առաջի դրվագով, դուք ՍԱԱՏՄ պաշտոնատար անձի հետ հեռախոսային խոսակցություն եք ունեցել նույն օրերին, կարաք հաստատեք կամ հերկեք այդ խոսակցությունը։ Երկրորդ դրվագի հետ կապված, տեսեք, դուք ըստ էության Արա Մկրտչյանին, եթե չեմ սխալվում, թե Արա Մկրտչյանին անդադ ասել եք հետևյալը, որ դուք կցանկանայիք հանդիպել կառուցապատողներին։ Եթե ձեր հարաբերությունները Արա Մկրտչյանի հետ էր, ապա կառուցապատողները ինչ կապ ունեին այստեղ, եւ չորրորդ հարցը, ինչու այդուհանդերձ, եթե իհարկե հաստատում եք այդ փաստը, դուք Արա Մկրտչյանին առաջարկել եք հետ վերցնի այն փաթեթը փաստաթղթերի, որը ներկայացվել էր Երևանի քաղաքապետարան եւ Քախշին կոմիտե։ Ինչ եք ասում, ֆինանսը գրեք եւ այդ փաթեթը հետ վերադարձրեք։ Նման փաստ ինֆորմացիա կա միջնորդագրում։ Վերջին լավ չափսպալվել։ Տեսեք, դուք Արո Եղոյան նստեք ձեր տեղը։ Դուք ասել եք հետեւյալը, խնդրում եմ վերադարձրեք այդ դեպքում Արա Մկրտչյան, թող վերադարձնեք հետ կանչի, դիմում գրեք հետ կանչեք ձեր փաթեթը դպրոցի հետ կապված։ Հա, ասեք ֆինանսական միջոցներ չունեք եւ հետ կանչեք ձեր փաթեթը։ Սա ինչի համար եք ասել։ Պարոն Սկզբից էլի ինչ։ Չէ, կներեք, ես հարմարեցին պատասխանում 1000 ներողություն, եթե բանում արձագանքեք, ես փաթեթ չի եղել որպես այդպեսին։ Ես ուղղակի իրան խնդրել եմ, որ նամակ գրի Քախշին եւ ասի, որ հրաժարվում են։ Ինչու՞։ Որովհետեւ գործընթացը փակվի ինչ-որ իմաստով։ Իսկ պաշտոնական նամակ եմ գրել Քախշին ասել է, որ մենք առարկություններ չունենք, եթե պահպանվի նորմերը եւ այլ, հարգանքի նշան որպես։ Ասել եմ գրեք ընդ որպեսի բան արվի։ Փակվի այդ թեման։ Դա այո, ես ասել եմ, բայց փաստաթղթեր շինթույլտվության համար քաղաքապետարան այդպիսի բան չի եղել, պարոն Վարդանյան։ Եղել ընդհանրապես Քախշինին գրված նամակ, Քախշինը պատասխանել է, որ իրենք սկզբունքային առարկություններ չունեն, բայց պետք է այդ ամեն ինչը ճշտել քաղաքապետարանի հետ եւ կրթության նախարարության հետ եւ նաեւ իհարկե նորմերը պահպանել։ Հիմա ինչ վերաբերում է ՍԱՏՄ-ի բանի հետ կապված ներկայացի հետ կապված խոսելուն, այո, ես խոսել եմ այդ օրերին, խոսել եմ այդ մարդու հետ։ Խոսել եմ, բաներ կա ճշտել եմ, որոշ հարցեր կա ճշտել եմ։ Հիմա դա որքանով բայց պատգամավոր եմ։ Ես քաղաքացիների պատասխանելու համար, որ ես բոլոր պատասխանները չունեմ։ Ես պատասխանելու համար դիմում այսքանման պաշտոնյային, որպեսզի իմանամ թե տվյալ հարցը ինչ ձևով է կանոնակարգվում, որպեսզի ես պատասխանեմ քաղաքացիներին։ Այո, եղել այդ խոսակցությունը։ Ինչու եմ ասել, որ չեմ հիշում խոսացել եմ թե չէ, որովհետև այդ տվյալ անձի կարգավիճակը փոխվել է եւ ես արդեն մեթոդներին ծանոթանալով քննիչների ես հարմար չեմ գտել, ասել եմ թաքցելու բան չկա, ալի հավաք եւ այլ։ Եվ կներեք բանը Արձագանք։ Պարոն Աղազյան, տեսեք, ամենայն դեպս ՍԱՏՄ աշխատակցի հետ գուցե եւ այո խոսել է, գուցե թեմայի վերաբերալ եք խոսել, որտեղ քաղաքացին դիմել է ձեզ, փորձել եք բարձել, թե ինչ կարանտինային պայմաններ է գործում եւ այլն, սա առանձին հարց է։ Բայց այդուհանդերձ ինձ խնդրում եմ ինձ բացրեք, դիցուկ ես ստացա քաղաքացուց գրություն, որ գիտեք ինձ անհրաժեշտ է սա։ Ես այդ գրությունը ուղեցի համապատասխան մարմին, այդ մարմինը ասես մենք չենք առարկում, դիմեք քաղաքապետարան։ Հիմա ինչը պետք է ինձ տիպի, այդ մարդուն ասել գնա քաղաքապետարանից դիմումդ հետ վերցրա։ Ինչը, եթե որևիցե այլ փոխհարաբերություն չկա, սա իմ համար անհասկանալ է, թե պարզաբանեք շատ լավ կլինի, որտեղ սա մնացել է իրավական տեսանկյունից այն մի հատվածը, որը ես չեմ կարող հասկանալ, ինչու դուք պետք է դիմեիք, ոչ թե փող այն մարդուն ում իսկ գումար եք վերցրել պարտքով, այլ ասեիք թող այն մարդը կառուցապատողը գնա իր դիմումը հետ վերցնի։ Կառուցապատող չի եղել, պարոն Վարդանյան, ընդհանրապես եղել է այդ Արա Մկրտչյանի ընկերության դիմումը եւ ես ներկայացել եմ Քախշին եւ երբ որ ես ծանոթացա տեսա որ ինքը իր թիկունքում չունի ռեալ կառուցապատողներ, ես ասեցի այդ դեպքում մի հատ նամակ գրի, ասա որ կներեք հրաժարվում եք այդ ծրագրից ֆինանսական ինչու հարցը փակելու համար ի հարգանք
պարոն Գուլարյանի, որ ինքը նամակին պատասխանել է։ Ոստիկ հիմա դուք ձեր ելույթում կարաք հիմնավորեք թե դա կամ գտնեք թե ինչ բաներ կարա այդտեղ լինի եւ բացատրություն տալ, բայց այդ բացատրությունը դրանում է եղել։ Արամ Մանուկյանը, Արամ Մկրտչյանը նաեւ ինձ խնդրում էր, որ բանա ինքը պարտքայստանը պարտ, նանա պարտ ճնշում են եւ այլ։ Ես ցանկացել եմ հանդիպեմ այդ ճնշողների հետ տենա, որպեսզի ես իրան ապացուցեմ, որ քո խնդիրը շատ մեծ է, դու մարդկանց խափում ես։ Այդպես խոսակցություններ ա եղել, հատե որ ես իմացա թե ինքը ինչ արհեստով է շարժվում, այդ տիպի խոսակցություններ ա եղել։ Այդտեղ էլ Կարողապետայի այդ միտքը արտահայտել եմ ես, լավ էլ չեմ հիշում։ Բայց չեմ հրաժարվում, որ Կարողապետայի արտահայտած։ Նկատում գրած անի, թերմել գրած, այո։